Դու գիտեիր, որ Թամանյանին երկու անգամ հրավիրել են Հայաստան։ Առաջին անգամ նա 1919 թվականին է եկել ու այդ ընթացքում նա հասցրել է մշակել Հայաստանի զինանշանը։ Մենք այսօր կխոսանք երկրորդ ժամանումից։ Ես չգիտեի, որ Թամանյանը գծել է Երևանի երկու հատակագից, մեկը 1924 թվականին 150 000 բնակչի համար, ու ընդամենը 10 տարի հետո նա գծել է մեծ Երևան հատակագիծը արդեն 500 000 բնակչության համար։ Թամանյանը Երևանը նախագծել էր ամֆիթատրոնի տեսքով, որը փռված է մասի սարի առջև, իսկ երկար ճանապարհները զգվում էին իբրև արևի ճառագայթներ։ Չմոռանաս Գիտակերտին գրանցվել։ Թամանյանը ուզում էր, որ Երևանը լինի փոքրիկ քաղաք ամբողջությամբ այգու մեջ։ Ի դեպ ասեմ, որ Թամանյանը Երևանից բացի նախագծել է նաև Գյումրին, Էջմիածինը, Ստեփանակերտը եւ մի շարք այլ քաղաքներ։ Իր կյանքի վերջ